Ես այսօր առավոտյան կալանավայրում գտնվող Մկրտիչ արքեպիսկոպոս Պռոշյանի օրհնությամբ եւ մեր թեմի հոգեւոր տեսուչ Հայ Շնորհք Պալոյանի օրհնությամբ այցելել եմ Կոշի Սուրբ Ստեփանոս մեր ուխտավոր հավատացյալների հետ եւ այնտեղ նաեւ աղոթել ենք Վեհափառ հայրապետի համար, որ մեր Վեհափառ հայրապետին երկար արևշատ օրեր տա Աստված, նաեւ կալանավայրում եղող սրբազան հայրերի համար, մանավանդ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանի համար, որտեւ ինքը չնայած իր արտաքին այսպես քաջ, համարձակ տեսքին, ինքը փուխր առողջություն ունի, ինքը գիտնական, մտավորական, հոգևորական է, բայց շատ առողջական լուրջ խնդիրներով անձնավորություն է, որոնց համար ինքը չի լացում, չի մղկտում, սենց խեղճ դեմք չի ընդունում, բայց ինքը շատ փխրուն առողջություն ունի։ Կուզեմ, որ նաև դուք էլ աղոթեք իր առողջության համար, որտեվ կալանավայրում եղող հոգևորականների հետ նաև շատ վատ են վարվում։ Անկեղծ ասեմ, ես ինքս առաջի այդ խուզարկության ժամանակ, երբ մեր տունը հոկտեմբերի 15-ին մտան մեր տուն, այնտեղ ասենք շատ հարգալից էին վարվում, բայց փառք Աստծու վերջի անգամ որ քննչական եմ կանչվել, փաստաբանի հետ էի եւ ի պատիվ Արմինե Ֆանյանի, որ հրաշալի փաստաբան է, փառք Տիրոջը, վերջի անգամ քննչականում իմ հետ անհարգալից չեն վարվել եւ ինձ խոշտանգման չեն ենթարկել։ Ինչպես են վարվում հոգևորականների հետ, որ ասացիք վատ են վարվում Միքայել Սրբազանի հետ ֆիզիկական։ Ասենք, անկեղծ ասեմ, որ մեր տոնը խուզարկության են մտել, կներեք, նույնիսկ ինձ չեն թողել հագուստներս հագնեմ, գիշերազգեստով եմ եղել ամբողջ ընթացքում։ Ինձ առանց դատարանի ծանուցման բերման են ենթարկվել։ Ես այդ առավոտյան երեկոյան ժամը 17-ին եմ իմացել, որ ինձ բերման են ենթարկել, ոչ թե ուղղակի հրավիրել են։ Այնտեղ ամբողջ ընթացքում առավոտյան 7-ից մինչև երեկոյան 17-ը նույնիսկ ինձ մեկ զանգի հնարավորություն չեն տվել։ Այնտեղ քննչականում եղած ժամանակ ես դեղորայք չեմ ստացել, էլ ասենք ճնշման եւ շաքարի։ Բայց կարիքը ունեիք։ Այո, կարիքը ունեի, ավել ասեմ, փոքր երեխաս մենք գիտեինք քնած էր, բայց վերմակով ծածկված է եղել երեխան եւ այդ ամբողջ նաեւ անհարգալից պահվածքը իմ ընտանիքիս անդամ Դիմակավորված մտել էին։ Չէ, առանց դիմակի, բայց ասենք ոչ կոռեկտ պահվածքով, մոտավորապես ինձ ձայներդ կտրեք, հարց կտամ կպատասխանեք, չեք տա, չեմ պատասխանի եւ այո, իմ անձնական կաշվի վրա ստացել եմ, նրանց հետ վարվածի հետ կապված տեղեկություններ չունեմ, չեմ կարող փաստել, բայց կարծում եմ տարբեր չի եղել։